Երբ մի օր հայրս գնեց ինձ iPhone 6 Ակամա ինձ նոր գործինա ինձ կապեց Ու մասս ու ինչ ասես ես նկարեցի Ալիքիս դիտումներ նապահովեցի Ու այսօր հաջուր հազար եմ ես ասել Բոլորով կարմիր կոճակն եք մեկ օդրել Տեսեք հաջուր հազար թույն ու լավ ընկերներ Ձեզ մերսի հավատար իմ բաժանորդներ Հարյուր, հարյուր, հարյուր հազար բաժանորդ Ես չէի տեսնի, եթե չլիներ հենց դու ինձ հետևորդ Հարյուր հազար, հարյուր հազար, հարյուր հազար բաժանորդ Մենք կվերցնենք YouTube կնոպկեն ոսկի հաջորդ Նկարել եմ ես փաստեր ու շատ վլոգեր Չերեշներ, տուփեր ու 24 ժամոլեր Ճամպրուկներ, պրանկեր, կծուտ հտ ու չիպսեր Բուջիկներ, գնդակներ, բատուտներ, պրանկեր Լրագրող TV-ի թերթեր խառնվեցին Ով եմ ես մի օր բոլորին պատմեցի Տեսեք հարյուր հազար թույն ու լավ ընկերներ Ձեզ մերսի հավատարի բաժանորդներ Կարոնա, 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 կոմեդի Թե ինչի գյոզալ երկիցը շեղվեցի Հարյուր հազար ճոկած բաժանորդ Քեզ մերսի բարի ու լավ իմ հետևորդ Կարոնա, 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 կոմեդի Գյոզալ երկիցը շեղվեցի Հայյուր, հայյուր հազար ճոկած բաժանորդ Քեզ մերսի բարի ու լավ իմ հետևորդ Կարոնա, կարոնա, կարոնա կոմեդի Ձեզ համար այս երգը ես կատարեցի Շնորհակալ եմ ձեր թանկ ժամանակի համար Սիրով դուք ինձ համար, ինձ համար